հանրապետություն պաշտպանական կողմի դիտորդում Պաշտպանական կողմի դիրքորոշումը ներկայացնելուց առաջ նախասում եմ, որ շատ զարմացած եմ մեղադրանքի կողմի դիրքորոշումը։ Ոչինչ չի փոխվել, արգելի մեղադրանքը։ Չանչակում ոչինչ չի փոխվել։ Իսկ հետո ասեմ, շատ երկար թվարկել, ինչ է փոխվել։ Սասնանիսը փոխվել է այն, որ գործը հասել է դատարանին։ Եվ վստահ եմ, որ պարոն Մացականյանը տեղակ է այն միջազգային պրակտիկային, որը մշտապես խոսում է նրա մասին, որ որքան ժամանակ գնում է Ռիսկերը նվազում են, վտանգավորությունը նվազում է, առավելովս մենք գործում ենք դատական բաժնի հետ։ Սա անկախ ցանկացած գործի դեպքում է փոխվում։ Հիմա խոսենք այս կոնկրետ դեպքում փոխելու մասին։ Դու չգիտեմ միշտ ինչով է պայմանավորված, որ պարոն Դասականյանը անտեսեց և չխոսեց այն մասին, որ վերակնդիչ դատարանը, որ ինքը հղում է անօրինականության մեջ մտած դատական ակտերին, հախուստի ռիսկը ուղիղ վերացրել, հախուստի ռիսկ գոյություն չունի ըստ վերակնդիչ դատարանի։ Հիմա այստեղ մենք խոսում ենք հախուստի ռիսկի մասին։ Առաջի ազգերի դատարանը հախուստի ռիսկի մասին խոսել է։ Վերակնդիչ դատարանը ուղիղ հաստատել է, որ հախուստի ռիսկ գոյություն չունի։ Ինչու՞։ Այդ փաստերի մասին խոսենք, իսկ փաստերով ենք խոսել։ 2023 թվականի սեպտեմբերի 20-ին։ Մայան ես տեղեկացնում եմ, որ ոստիկանությունից մարդիկ են եկել, իրեն են հասնում, տանը չի եղել, միասին դնում ենք ոստիկանությունը։ Գիտեք, ես խնդրեի դատարանին ուշադրություն դարձրել գործում եղած 15-րդ էջին, այսինքն ես գրավում եմ դատարան որոշման մեջ 15-րդ էջին։ Գնում ենք, ասում ենք, հարցերը եկել ենք, դե ասում ենք մենք ձեզնից հարց չունենք։ Գնում ենք մեկ այլ տեղ, կարծում ենք ուծեք քնչական եք, գնում ենք քնչական, չնայած դրա մասին այստեղ չեմ գրել, բայց դե դա երևի է։ Ընդդեմ են ասում, որ որևէ խնդիր մեկ չունենք, հետո է պարզվում, որ ազգային անվտանգության ծառայություններ է գործող բառում։ Վերադառնում ենք, ժամը րոպեով դրած է, զանգ ենք կատարում, ասում ենք եկել ենք։ Էլի որևէ խնդիր չկա։ Դե որ չկա, չկա, գնում ենք մեր գործերով։ Կես ժամ հետո ստանում եմ զանգ բանալից, բա ինձ բռնել են։ Ինձ բռնել են։ Ինչ հախուստ ռիսկի մասին է խոսքը։ Դրա մասին ես բարձրաձայնել եմ առաջիացյալի դատարանում, քննիչը այն դատախազությունը իրականացրել է, դատախազը չկար, իրավունք ուներ, եթե այդքան կարևոր հանցագործություն էր, շատ լավ կլիներ, որ նաև դատախազ այն պետք ներկայանար, որ մենք հասկանայինք, որ նաև դատախազն է այս ամեն ինչին, այդքան մեծ ուշադրություն դարձնում, որ այդքան վտանգավոր հանցագործություն էր։ Քննիչներ հաստատեց, քննիչ հաստատեց, ասեց, այո, երկու անգամ եկել եք, ինչ որ ես ասել գրել եմ։ Վերակնդիչ դատարանը կգնեմ, հախուստի ռիսկը հանել է։ Սրա մասին էլ ավելի բան չունենք ասել, այլ մարդ երկու անգամ գալիս է, ասում է, հարցում է, գալիս է, մի անգամ չէ, երկու անգամ ինչ հախուստի ռիսկը ասել եք։ Երկրորդ, մոռանում եք, որ այստեղ միջի ծառայության հանցագործության մասին է խոսքը։ Ինձ պարոն Նարսականյանը տեղակ է, թե չէ, բայց իրավունքի հարցը դրա համար բացատրելու չեմ պետք, միայն ծայրահեղ դեպքերում պետք է դատախազության ներքին քաղաքականությունը, ոչ մեծ միջին ծառայության հանցագործությունների դեպքում, միայն ծայրահեղ դեպքերում կարանքի հարցը բացած։ Վերիք չի միջ դատական բարձրացնել է, միատել է սեր նորից դրա մասին խոսքում է։ Այսինքն երեք ռիսկերից առաջինը հախուստներից կա արդեն վերակնդիչ դատարանը կանել, ես մեկը արեցի։ Երկրորդը, պարոն Նասականյանը ասում է ոչինչ չի փոխվել, պատվաժան դատարան։ Ես խցրի նաև առաջարկային դատարանի որոշման ուշադրություն դարձրել, այդ է քննիչը ասում է, լիքը մարդկա պետք է հասակնեն, լիքը մարդ, որոնք որ մանրնի գրավման պստքի լայվ ենա, գրավումներ տարել։ Քրական բարութի նյութերում տեսնում ենք, որ մարեն եկեք, ոչ մեկի չեն գտել, բարութում որևէ պրկա չկա, այսինքն բարութի արդյունքների վրա ազդելու հնարավորության մասին մենք ինչպես կարող ենք խոսել այս պայմաններում, այդ ինչ պետք կանի մայլանը, հանցագործ բալյանը ազդի մեղադրյան բալյանի վրա, ուրիշ մարդ չկա այս վարելում ներդրաված, ու վրա պետք ազդի։ Երկրորդ ռիսկը ուղղակի բացակայում է, չէ պատկերացնում, թե ինչպես է վարգելի մեղադրումը խոսում նրա մասին, որ մի մարդ չէ, մի մարդ հոս է մերացել, խոսում է վկաների մասին, այսօր ունենք զրո դտո։ Հանցանք ամենակարևորի, նոր հանցանք կամ նոր բառը բանում ենք, հանցանք պատարելու ռիսկի։ Այս սա ամենակարևոր հակամարտն է, որի վրա շեշտադրումն է արել, այո, վերակնդիչ դատարանն է, առաջիացյալի դատարանն է, հիմա էլ կարծեք թե դրա մասին խոսում են մեղադրումը, երրորդ ռիսկի մասին խոսում։ Որն է այս ռիսկի առանցքը, ըստ մեղադրանքի կողմի, դա էլ դատարանն է հաստատել, որ Մալյանը ասել է, բառացի
ուրեմն ինչ արել եմ, լավ եմ արել, քիչ եմ արել, էլի եմ արել։ Պատասխան դարձան, ես խնդրում եմ, որ դուք ուշադրություն դարձեք, ցավոք ես այդ թուրքը չունեմ եւ նաեւ ճշտենք էլի ես ճիշտ եմ հասկանում թե չէ։ 16-րդ մեջից հետո իմո ձերբակալման հանձնարարությունը նաեւ փոխվեց հանային մեղադրությունը։ Ձերբակալման հանձնարարությունը որ դարձել ես ունի, մեզ տեխնիկական պատճառով չի դրամադրել։ Խնդրեի, որ դուք նայեք, մենք հասկանանք ես տեքստը կա, թե չէ, որ մենք գործի հիմքերին հնում արեք։ 16-ից հետո դարձել ես ունի, բայց 17-րդ մեջը այլ ուրեմն ազնական կուզակության ազնակությունը։ Մեր մոտ 16-ից հետո 15-ից հետո բան չի այդ բաներ բան չի։ Հա, բայց դեսեք քիչ չկա։ Քիչ չկա։ Հիմա դրանում մենք դրանք 16-ա ասենք։ Որը մենք չունենք փոս այլ վաճառում։ Այդտեղ է այդ տեքստը գրած։ Պատասխան դատարան, խնդրում եմ ձեր ուշադրությունը այս տեքստի վրա, որ դարձել ես ինձ մի փաստաթղթի, որը կոչվում է արձանագրություն, ազնական կուզակություն կատարելու մասին։ Հա, ներգուսում։ Արձանագրություն ձեր պակալման վերաբերյալ, ձեր պակալման վերաբերյալ։ Կազմված է ժամը 17-ից 38-ը։ Պատասխան դատարան, որ ասում է նոր հասակ կատարելու ես։ Որ ասում է մարդը ասել է էլի եմ անելու, քիչ եմ արել եւ այլն եւ այլն։ Դա կարող է ասել, այս փաստաթղթում ինչ փաստեր են արձանագրված, որ Մալյանը արել է, որ այդ պետք է նորից արի։ Ինչ փաստեր են, այսինքն ինչ են ասել, ասել է Մալյան, դու լայն ես արել, որ ես այս բարերը ասել ես, որ թշնամանք են եւ ինքը ասել է, էլի եմ լայնանել ու թշնամանք։ Այստեղ մենք կարդում ենք, պատասխան դատարան, ձեր ես զարմացած եմ այս փաստաթղթի վրա։ Բարացի օրին դրված է հետեւյալը։ Ձեր պատկանող պատճառները անձանց խմբի նկատմամբ քաղաքական հայացքով պայմանավորված ատելության եւ ահանդուրժողականություն հրահելու եւ քաոզելու ուղված հրապարակային խոսքը, որը պատահել է հավաքածության տեխնոլոգիաների օգտագործումը։ Սա փաստ չի, սա գրահատական է, պատճառն է։ Սա փաստ չի, նաեւ Մալյանի հանրային գործի չէ։ Գրող հրապարակական խոսք, հանրային գործի, քաղաքի հերթական եւ այլն ակտիվ հանրային գործնություն իրականացնող մարդ։ Կարը դա հրապարակային խոսքի ասի։ Որևէ դեր մենք այս հարցի պատասխանը չստացանք, դեր քննել են ժամը 17-ից 35 րոպեի։ Մենք այս հարցի պատասխանը չստացանք։ Մալյանը ինչա ասել, որ դա որակվել է որպես քարոզ եւ այլն եւ այլն։ Որևէ փաստ էստեղ նշված չի։ Պատասխան դատարան, հիմա օրը գան ինձ տանել, այստեղ ասեմ, ձեր պատասխանը հանրապետության մեջ ասել են դատարանի նախագահ բանակից վերադրումի համար։ Ամենուր 3 հատ դիստ են ունենում։ Հիմա մենք գործունեությունը երևի 4 հատ դիստ ունենում։ Դե ես ինչ իմանամ, որ մեկի մասին է խոսքը։ Գնահատական է աշ չի։ Նույն օրը, այն ժամանակ, երբ որ այդ լայվը կատարվել է, ուրեմն միտինգի ժամանակ, 3 թե 4 հատ լայվ է արել։ Ասում եք, երբ այդ ինչի համար է այդպես դրվել։ Փաստի փոխարեն իրավական գնահատական է։ Մա իրավական գնահատական կատարելը որտե՞ղ, ո՞ս որևէ նշված չի։ Շնորհակալ եմ։ Հատկապես սա է մեր համար տարօրինակ, առնվազն տարօրինակ։ Ձեր պատկանման պայմ, ձեր պատկանման հիմքերը, նա բռնվել է ենթադրյալ հանցանքը կատարելուց անմիջապես հետո։ Շատ մեր մասով ծիծաղել է, երկու անգամ գնացել է, բռնոցացել է, ասել է, հարց ունեք եկել եք, չէ՞ գնացեք։ Անմիջապես հետո։ Երկու անգամ պատկերացրեք հոգեվիճակը, մարդը որ երկու անգամ գնում է ոստիկանություն, ասում չէ որ այդ խնդիր չունեք, հետո մեկը դերժանուտը բռնում է։ Թուղթը ներկայացնում են առանց որևէ փաստ պատկանշելու։ Շարունակում են։ Նա բռնվել է ենթադրյալ հանցանքը կատարելուց անմիջապես հետո, ինչպես նաև նրա կողմից օգտագործվող իրերի վրա հայտնաբերվել է քերական օրենքով նախատեսված առաքի կատարմանը, դրա առնչությունը վկայող բացահայտ տվյալներ։ Ես ինչ արեմ երբեր։ Ինչի վրա է Երախոսը որ ծնվել է ոչ է պատահ դրսապատճառը։ Նարեկ Մալյանը 17-35-ին այո նոր դրախտ կատարել է։ Բայց 17-35-ին Նարեկ Մալյանին որևէ փաստ ներկայացված չի եղել։ Դա կատարվել է այն վիճակում, երբ որ մարդը երկու անգամ գնում է ոստիկանություն, ասում են, չէ, մենք այդ խնդիր չունենք, հետո բռնում են վերում։ Այս պայմաններում է սա ասել։ Եթե բարդ իրականացնող մարմինը դրավել է, եթե հանրային մեղադրողը ավելի հստակ է ասել, եւ օրինակ ասել ոչ թե ինչ արել են, լավ են արել, ճիշտ են արել, վերաբերում են նույն առարկը, որը հետո էր արդեն մեր համար պարզարել թե որ առարկն է, այսինքն որ միտինգի ժամանակ, հանրահավաքի ժամանակ, լայվ անելու ժամանակ ինչ որ արտահայտություններ անելու, հապա շատ կներեք միտինգ չկա։ Մարդը ո՞նց պետք է գնա նույն առարկը, միտինգ չկա։ Մեկ, երկրորդը,
Եթե մեկ է 2-ը մորանում եք, իսկ ես ասում եմ, ուղղակի հասկանալի ինչպես բաժան կենդրոցը չմորանա։ Եթե խոսքը վերաբերում է այս առաջ կատարելը, ապա դրա համար կա այլընտրանքային կապաման միջոցներ, որոնք 100%-ով կարող են, ոչ 100%-ը, 700%-ով կարող են այս ռիսկը փակել։ Բայց ի՞նչ այդ ասել։ Պատկերացրեք, քաղաքացի, որ երբեք չի դատվել, երկար տարիներ աշխատել է ոստիկանությունում, պայքարել է հասարակության դեմ, ավելին իր հաղորդման հիման վրա այս դատարանում հենց այս հոդվածով դիտել, բայց ոչ թե ինչ-որ անհասկանալի քաղաքական ուժ այլ, հայ եւ եզդի ժողովուրդների միջև թշնաման գրանելու համար Մարիամի հաղորդման հիման վրա մարդ է դատել, հետո փախել գնացել է եսին որտեղ։ Փարիզ, Սաշիկ Սուլթանյան, եթե չես խաղում, ես դանդիճ ու բերես դատարան։ Այդ ինձ Մարիամը հանրահավը, անկա վարչական պատասխանատվության էս պատիշի։ Մարդու երկու անգամ ոստիկանությունը գալիս է գնումնասն ոստիկանություն եկել չէ, որպեսզի չվայ եկել չէ, ոստիկանություն եկել չէ, որպեսզի չվայ եկել չէ, որպեսզի չա, հետո գալի բրնում տանում է, որևէ փաստ չեն ներկայացնում, է հա, ինչ արել են, լավ են արել։ Այսինքն իմ ամբողջ կյանքի ընթացքում ինչ որ արել են, լավ են արել, ինչի մասին է խոսքը։ Այդ պահի որևէ փաստ ներկայացված չէ։ Հիմա ավելի կոնկրետ։ Պատահական դատարան։ Չգիտեմ, ժամանակները փոխվել են, այլընտրանքային խափանման միջոցներ ունի։ Այլընտրանքային խափանման միջոցներ ունեն։ Ին պատերազմ, անգամ ամենաթույլ խափանման միջոցներ ունա այս խնդիրը լուծելու, եթե մտահոգություն ունի վարդ իրականացնող մարդը, բացակայելու արգելքը։ Բայց մենք կարող ենք իրարել խափանման միջոցների համակցություն։ Եթե դատարանը գտնում է, որ Նարեկ Մալյանը կարող է նույն արարքը կտնել, կտնել դրա համար, պետք է ուրեմն մենք միասին փորձենք ինչ-որ միտինգ կազմակերպել, դա հնարավորությունը չեմ կարծում, որ կա։ Լավ, այդ միտինգի հասնել մոռացանք, միտինգի ժամանակ եղավ։ Եթե դատարանը գտնում է, որ Նարեկ Մալյանը կարող է լայվ մտնել եւ լայվով ինչ-որ գործողություններ, ինչ-որ փոչեր անել եւ այլն, որը որ ընդունենք թե ռիսկ է, մենք այդտեղ ռիսկ չենք տես։ Դրա համար կա վարչական ըստողություն կապաման միջոց, որտեղ դատարանը հստակ կարող է արգելքներ դնել։ Սոցիալական ցանցերի հետ կապված, սոցիալական ցանցերի կոնկրետ ֆունկցիաների հետ կապված, ասենք օրինակ լայն մտնելու հետ կապված։ Դրա կարող է գումարել գրավը, մենք միջնորդում ենք, եթե դատարանը անհրաժեշտ համարի գրավը կիրառել, մինչև 5 միլիոն դրամ չափով գրավ, դրա կարող է գումարել բացակայելու արգելքը, եւ մենք կունենանք այն նվազագույն ռիսկերի, եթե իհարկե դրանք կան, ես բացատրեցի, որ դրանք ուղղակի գոյություն չունեն։ Ուղղակի այդ ռիսկերը կվերանան։ Որովհետև մարդու արգելված կլինի, իսկ եթե անի, ապա հատ կարգը կալանավորվի, որովհետև դա կնշանակի խափանման միջոցները կապել։ Համ 5 միլիոն դրամ կամ այնքան ինչքան դատարանը կորոշի, այնքան դրամ կկորցնի։ Եվ դրանից ավելի մեծ ռիսկ կառավարեն, դրանից ավելի ինչ է դրանը։ Նույնիսկ մենք համարում ենք դա խիստ անհամաճախ, նույնիսկ մենք հնարավոր ենք համարում նաև տնային կարգի կիրառում։ Տես կտնեն տնային կանանքից ավելի մեր բաժով մեր վարշական վերահսկողություն պապաման միջոցի կիրառումը մենք համարում ենք ես դեպքի համար, հենց երևի ես նվա դեպքերի համար է նախատեսված է ես պապաման միջոցը։ Կոնկրետ գործողությունների արգելքներ, շատ հստակ գործողությունների արգելքներ կարող է դատարանը կարգի մասին է, ոստի այսպիսի հարցակազմի դեպքում են էլ ենք պայմաններում, երբ որ հսկայական բան է փոխվել, դա նախատեսել ասում է ոչինչ չի փոխվում, որպես ոչինչ չի փոխվում։ Այսքանը շնորհակալություն։ Պատարժան դատարան, ուզում եմ, որ մի համար այդ խոսքը, բայց ի՞նչ